Հովհաննես Թումանյանի Մարոն բանաստեղծության հուշերով եկա հասա ամենայն հայոց բանաստեղծին ծննդավայրը։ Տսեղ։ Երբ քյուղամեջով գանցնեի ու գվայլեի օրս, հետաքրքրությունս առաջացուց դարօրինակ կացաները։ Երկու անձանոտ կանայք այդ կացաներում մեջ բան մը կպատրաստեին։ Արդյոք ինչ համով բան մը կպատրաստեին տսեղցի կանայք։ Արիտը չփախցնելու համար մոտեցա անոնց։ Բարև։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Շատ մերսի, լավ ենք, համեցի։ Ինչ կնեք կար։ Արախը քաշենք։ Արախ քաշել։ Քաշենք։ Արախը օղին է դարձեմ։ Չէ, օղի, բայց օղի քաշել ինչպես դլա։ Մի քահավաքում ենք։ Այսինքն օղին կքաշեք, կոր ու դեն կքաշեք կոր։ Դունա ծածկան։ Քաշը ծիծաբելի լավ է։ Քաշը ծածկան ու քաշը մեկ։ Կոր ու դեն կքաշեք։ Թորենք օղի։ Օղի, մրգի օղի կթորենք։ Հա, օղի թորել, օղի թորել, օղի քաշելն է։ Ասալ զորվեցա։ Գրնամ քալ ներս մտնել եւ տեսնել։ Շատ լավ։ Օղի թորել, արախ թորել, օղի քաշել, քաշել։ Եկի քաշել։ Հայ ամամուս ոչ խմեշ հարթես։ Մեր պատիվը էս աշխարհում չգցես։ Փախուշ դառնա բեկիտ կանի արաղը։ Ինքն դուրեր են գասոր մեջ, գերակ, այդտեղ միրգն է, տակցունից ինքը բացանում է, բոլորին ջուր է, անպայման ջուր, եթե ջուրը չեղավ, սա կտականա, այդ ջուրն անթալ ծառեցնում ենք ու սա կտականա, ինքը կվառվի, համը կփոխվի։ Ավելի շատ քինի հոտի դես է։ Հիմի Սևան ջան, իմ քաշած արաղից մի բաժակ համ տեսում ես, տես ինչ համեղա։ Ստահ եմ, որ համով է։ Միայն թե շատ չհարպես, հիմա կլցնեմ, կհամ տեսես։ Վերջերում շատ լեցուցիկ, բայց չեմ քինովնար։ Բալես։ Իսկ ինչի օղի է։ Սա տանց։ Թող ձեր փերքը արա դլա եւ միշտ ուրախ առիթներով խմեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, բալես։ Ես էլ շնորհակալ եմ եւ ինչ կսեմ, ինչ կսեսի անունով, թսեղեն կխմեմ ամբողջ հայության գենացը։ Այո, ապրես, շատ ապրես։ Շատ Շատ մեկ հատ արախ քաշեք ուզիս լսեք հայերը ջան ամուր բահենք մեր մշակույթն ու լեզուն մենք ինչ կսենք ու ինչ կնենք հայերը ջան դառնանք մեկ սիրտ ու մեկ բրունցք միասին մենք ինչ կսենք ու ինչ կնենք հայերը ջան դառնանք մեկ սիրտ ու մեկ բրունցք միասին դառնանք մեկ սիրտ ու մեկ բրունցք հայերով ինչ կսեմ ինչ կսես նայեցի կեդևի դեսարանին։ Հերուն քարինչ քյուղն է։
Իսկ դուք գիտեիք, որ հայկական 5000 դրամանոց թղթադրամին հակառակ երեսին վրա պատկերված է Մարտիրոս Սարյանի գդավներեն մեկուն համակարգչային մշակում ունեցած տարբերակը։ Ասալքի ցանկ ու դեսանք։ Իսկ ինչ է այս խաչքարին անունը, գիտեք, այս սիրուն խաչքարին անունը սիրուն խաչ է։ Եկեք լորի և սիրուն նկարվեցեք այս խաչքարինքով, ինչպես որ Թումանյանը նկարված է։ Ահա Վասիկ և նկարը։ Տեսած էիք։ Տեսնենք այս ճամփաները մեզի ուր պիտի դառնան։ Ամանասված իմ, ես ուր եգերեմ։ Արջ, Քայլ, Լուսան։ Լուսան ողջ առաջ կվերադառնամ։ Ապի, ծալավի։ Ա, դիքոջ, իմաց, ես աղբրին ենք հասնը։ Ասալ Թումանյանի Քիքորի աղբյուրը։ Էստի համեցեք, էստի համեցեք։ Բարձրակաշ։ Դադասկների քարերի մեջ, կամիների արևի մեջ, ծույների մեջ շոգու դոթի, այսպես մենակ, այսպես ըմպոստ, այսպես փխրուն, այսպես շիտակ, այսպես խրթին ու այսպես պարզ, գանքնել է նա երկնքի տակ, գանքնել է նա արևի թեմ, որպես թախից ու խղճի սույն, գանքնել է նա թարերի թեմ, որպես խաչված գեղեցկություն։ Ինչ կսենաս քանթված պատերը մեզի։
Ահա պատմեմ ձեզ մի դեպք, մի պատմություն, որ երբեք հիշատակով դխրալի, սրտիս հանգիստ չի տալի. Դեր ես օրթյակս, դեր եմ. Նուր գանքնած էր միշտ մարան։ Ինչ կսեմ, ինչ կսես։ Լսեցի հետաքրքրական պատմությունը եւ շարժվեցա դեպի այդ ուղությամբ։ 1902 թվականին Թումանյանը քյուղին ունևոր մարտոց Կարաչարկե դպրոց մկառուցելու համար միջոցներ հայթայթել։ Մարտիկ մտախոհ կլսեն եւ ոչ մեկ պատասխան կտան։ Օհաննես ջան, վերջապես հարցնում է Կարապետ Խարատյանը։ Ասածդ կանենք։ Համա դպրոցն էդ ի՞նչ բան է։ Ինչի՞ համարա։ Դպրոցը նրա համար է, որ երեխաները գրել կարդալ սովորեն։ Կպատասխանե բանաստեղծը։ Քիչ մտածել են հետո Կարապետը նորենց այն կխնդրե։ Ախր, մեր տանը բարապ երեխա չկա, որ դպրոց գնա։ Ամեն մինը մի կորձի է, մինը սարա գնում, մյուսը թաշտի կորձն է անում, ես ում խարգեմ դպրոց։ 2 տարի անց 1904 թվականին այնուամենայնիվ քյուղացիներու ջանքերով դպրոցը կկառուցվի։ Այս է շենքը հիմա։ Հիմա այդ դպրոցը չկա, այս կառույցը կա։ Թուրը թակենք եւ տեսնենք, թե ինչի գծարայ է այսօր Ադենոկ Թումանյանի ջանքերով կառուցված դպրոցը։ Ծսեղցի դիգին մապացավ թուրը, ներկայացա եւ սիրով ներս ընդունեցիս։ Անհամբեր էի գիտնալու, թե ինչ դարձեր է այդ պատմական նշանակություն ունեցած կառույցը։ Հաճելի ձանձրանալ, Իվանոս Սարգսյանը, ուրախ եմ, ես տան դիյուհին եմ։ Այսինքն դու ես։ Դու ես։ Զարմանալի ու անսպասելի էր անշուշտ, որ այդ կառույցը դարձեր է տուն։ Ուզեցինք դառնալ ու տեսնել ներսը։ Տան դիյուհին սիրով ընդունեց։ Սենյակներ յուսի նման, այն մեկի հետ մի մեծ դասասենյակ այն, մեկ կիսել ենք դարձել խոհանոց եւ մառան։ Դասասենյակը դարձել նջասենյակներ, այն յուս կողմում էլի երկու հատ մեծ սրահ եղել, դարձել է 4 հատ նջասենյակ։ Դպրոցում դասավանդելը 4 առարկա կա. Թվաբանություն, գրաճանաչություն, կրոն եւ ռուսաստանից բանավոր։ Այդ կրոն պարապել է եկեղեցու սպասավորներից մեկը, իսկ մյուս առարկաների մասնագետներ հրավիրվել են դրսից։ Դպրոցը, ինչպես ասեցի, կառուցվել է 1904 թվականին, արդեն 1932 թվականին դպրոց դիմորդները այնքան շատ են եղել, որ դպրոցը երկրորդ աշխատեր։ Ընդ որում բարձր դասարանի աշակերտները արդեն տնային պայմաններում դասասենյակներ որպես մասնավոր 11 խումբ արդեն տնային պայմաններում են դասապրոցեսն անցկացել, որտեղ դասասենյակները փոքր էր, աշակերտների քանակը շատ։ Իսկ ինչ զգացողություն է, որ այս շենքը Ադենոկ եղել է Թումանյանի փուլ պապակով կառուցված դպրոցը։ Թումանյանի մասին ինչ որ քաջելի է ներկայացնել Թումանյանին նրա ինպաստ գյուղի կատարած գործերը, հպարտությունը, իսկ ապրել նրա տանը, նրա կառուցած դպրոցում որպես բնակարան, ունենալ մի սեփականություն, որը կառուցվել է մեծ բանաստեղծի նախաձեռնությամբ, ու դա արդեն քո սեփականությունն է, դու ապրում ես, դու երեխաներս դասյարակել այդ տանը մեծացրել, այդ արդեն հպարտություն է, սեփականություն, հարստություն, որ պատմություն ունի։ Այո, ժողովրդը այս շենքը համարում է պատմական կրթօջախ։ Ինչ կսեմ, ինչ կսես այն բդույթներու ընթացքին, հաճելի էր գտնվել այս պատմական գառույցեն ներս, իսկ այս վգայակիրը
Թումանյանի հորեղբոր Թորնիկին, Սետրակ Թումանյանին վգայակիրն է։ Ինչ կեպեմ, ինչ կեպես։ Այս անգամ ինչ կեպեմ, ինչ կեպեսին հատվածը գուզեմ քյուղական միջավայրի մեջ ընթանա։ Փնտրեցի ու գտա դունը, որում մեջ փուր կա։ Որոշեցինք պատրաստել լորին բնորոշող քաղցրեղեններեն մեկը՝ նազուկը։ Երթանք ու ծանոթանանք նազուկի պաղատրատոմսին և պատրաստման եղանակին։ Կացինք։ Ուրեմն, երկու ձու, կես բաժակ մածուն, մի բաժակից մի քիչ պակաս շաքարաբաց, մի թեյք թալ մի քիչ լիքոտ դրոշ, մի բաժակ կաթ։ Հա, մեկ վարկյան, հավգիտը հասկացա, մածունը հասկացա, շաքարը հասկացա, կաթը հասկացա, աս չհասկացա։ Դրոշ ասեմ, թե թթխմոր։ Դրոշը ինչ, հա, թթխմորն է։ Հա, շատ լավ, թթխմոր։ Մածունը ձվի հետ խառնի։ Պեսոկը լցրու։ Պեսոկը որ մեկն է։ Շաքարը, որ դու ասում ես շաքար։ Հա, շաքար, այո։ Շաքարավազ գսեք կարծեմ, չէ՞։ Հա, շաքարավազ, հա։ Հիմա կաթը լցրու դրեն։ Կաթը լեն բաժակ է, ասես չափը, այո։ Հա, տենց աստիճանաբար խառնելով լցրու մեջը։ Ահա, ահա, կթալով խառնի։ Ահա, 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 չի։ Մեկ լավ թե, ահա, լավ լիքը կցի։ Մի քիչ լցրու, այտենց շաղի։ Մի քիչ ավերեր եք կցում, ահա, հա։ Ահա, ու խառնեմ, չէ՞, խառնի։ Մնաց ալերը։ Ահա, ձերքով լցրու մեջը։ Ձերքով խառնի, հիմա մի ձերքդ մեջը գցի, մի ձերքդ, որ այն մի ձերքով նորից ալյուր լցնես։ Խառնի, սենց գցի, այդ էնց, որ ալյուրը համասեր խառնի։ Նասուկը լորվա նորոշ քաղցրեղենները մեկն է, չէ՞։ Բուրեն զատուրիշ ուր կպատրաստեն։ Դե, պեչկի մեջ, ձմերները, որ շատ ցուրտ ալը, բուրը չեմ վարեմ, ես հացն էլ եմ պեչկի մեջ դուխովքով սարքը։ Հա, գիտեք, որ պեչկը վարարանն է, արեմը դա հայերենով։ Հա, դե մեր գրականը մեր լա, մենք մեր հայերեն, արվելա հայերենը մեր աշխարաբարը, մենք էլ ենք ասում վարարան։ Ուղղակի դե գյուղի բարբարի մեջ օգտագործումա պեչկը բարի։ Այո, այո։ Խոսեցանք նաև փուր բարի տարբեր իմաստներուն մասին։ Ինչպես կրնայինք չխոսել փուրին մասին։ Այսինքն փուրը արևելի եւ արևելահայերենի եւ արևմտահայերենի հիմնական իմաստը հացատունն է։ Իսկ արևելահայերենի մեջ էլեկտրական փուրինալ փուր գսենք։ Հա, դունին մեջ որ էլեկտրական ծեվով գնք, դուխովկա։ Հա, գարելի դուխովկա, թե դուխովկան Խմորը գա, ձերներ դու ասած հանք չի, խմորը։ Հա, խմորը գա, կալն է, ադի գա, հանք չի։ Հա, հանք չի։ Թող կատո հանք չի։ Հա, երկու ժամ հետո արդեն ու սովորաբար թխմեն հացը թխելուց հետո, որ փուրը հովանա, շատ թեժով որ թխմեն, վարվում ա, լավը չի լինում, թեժով հացը թխմեն, հետո գնդերն են, նազուկը, խմորեղ են ընդհանրապես։ Այսինքն սպասենք
Երկու ժամ սպասենք, հետո արդեն խմորը կփանանք։ Երկու ժամ կսպասենք, հետո խմորը կփանանք։ Ու կշարունակենք։ Ինչ կեպեմ, ինչ կեպես։ Ավանդույթի համաձայն մենք կոպեկ ենք դնում, սովորաբար նոր տարուն ենք անում մենք դա, տարի հացա կոչվը։ Կոպեկը դնում ենք մեջը, ու մգնում ա կոպեկը, տարի նրա համար հաջողակա։ Բայց լավ գլա չխեղտվի մեկը։ Չէ, դե իհարկե բերանը կմետան թող մեծ կոպեկ չի լինա, Սևանը։ Լավ ավտավոր գլա։ Ես անուր եմ, գիտեմ, աս ավանդույթը լսել է, ատոր համար ես բերերեմ, ինչ կեպեմ, ինչ կեպեսի, մետ ավանդուրամը, ու գիտի ուզեմ, որ ասի գացնենք մեջ։ Բեր, խնդիր չեմ տեսնում, ինչ կեպես։ Ինչ մաղթանք ուզեք տանք։ Երկրի խաղաղություն ամենակարևորը։ Այո։ Եթե դու ուրիշ մաղթանք ունես, դու էլ ասա։ Ամենալավ մաղթանքը տվեք։ Բոլորի սրտեն խոսող մաղթանք։ Բաթի ծուխը քաշեց այնպես տարա, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, մեր տոնիր է ելավարի ծուխը կապի գյուղովարի, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, դուրու էրտիկ շուտ մը բաթի ծուխը քաշեց այնպես տարա, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, բացի ծուխը քաշեց այնպես տարա, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, մեր տոնիր է ելավարի ծուխը կապի գյուղովարի, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, դուրու էրտիկ շուտ մը բացի ծուխը քաշեց այնպես տարա, նանեն գատեն թխի, նանեն գատեն թխի, նանես կնդեր գշար է հետ, հետս թու դիր գվար է, լոշում բոպով կլոչ կատա, թու դրի կատա Սան ինչ հաջողակ ես։ Ազ ինչ լավ էր։ Սան ինչ հաջողակ ես։ Մեն դավատուրամը։ Համով ոս է բանդը։ Հավանեցի։ Շատ համով է։ Ես էր մեր լորվան ազուկը։ Անպայման եկեք լորի և պորձեցեք լորվան ազուկը։ Դիկին Սիլվային հետ։ Համեցեք։ Ես ինչ համով այլ էի։ Ես էլ եմ զարմապես։ Սույն թողարկման անհասկնալի բառերն են. օղի թորել, օղի քաշել, դրոժ, թթխմոր, խմորը քալ, խմորը հանգչիլ, փուր, հացադուն և արևմտահայերեն և արևելահայերեն։ Փուրը արևմտահայերենի մեջ այլ իմաստալ ունի, ժամանակագից էլեկտրական տան խոհանոցի փուրը։ Արևելահայերեն փուր չերոց, որուն ռուսերեն դուխովկա գսեն։ Վարրան արևմտահայերեն վարելանյութով դունը չերմացնող մեդաղե խողովակով վարրանը կնշանակե։ Արևելահայերեն ալ վարրան է, բայց ինչպես տեսանք ու լսեցինք, շատեր պեչկ գսեն։ Հիշենք, պեչկը հայերեն չէ։ Գրագարան արևմտահայերեն փայտով աձուխով չերմացնող քարե ծխնելույզով գրագարանը կնշանակե։ Արևելահայերեն բուխարի, ըստ Մալխասյան ցիփածադրական բառարանին բուխարի բառին արմատը բուխար արաբերեն է, քոլորշի կնշանակե, եւ տաճկերեն բուխարի բառարան։ Թոնիր քյուղական գավեղեն բառարան, գրագարան ուր հաց կթխեն։ Լավ է հայերս Տոնիրին շուրջ համացայնացենք և երկու հատվածներն ալ նույնպես կգոչեն ձայն։ Ասալ ինչ կսեմ, ինչ կսեսին, սույն թողարկման զավեշտալի փագումը։ Մնացեք ինչ կսեմ, ինչ կսեսին հետ։